Ինչո՞վ է պայմանավորվում։ 2000 թվականից այլևս նախագահ չեք։ Բայդենի հայտարարությունը ինչ որ բանկը փոխի։ Մեր կյանքում ինչ որ բանկը փոխի ամենակարևորը։ Շատ կարևոր։ Զգույշ ժողով։ Բայց բոլորը հիմա սպասում են ինչ բառ կարտաբերի Բայդենի վերջո։ Իհարկե։ Ապա ինչ է լինում։ Բանկ հասցեցի։ Էս կողմը։ Քանի քանի։ Բանկը չեմ դրտակ որ ընտրություն կլիներ եւ Նիկոլ Փաշինյանը վերջին պահին հետ չի կարողանա դի որոշումի։ Դուք երեք խոսում եք, որ ես ասել եմ, որ այսօր հարցազրույց չեմ կարող։ Բայց մենք ամեն օր առի չենք ունենում։ Եվ խնդրում եմ ձեզ դատարեք հարցը։ Դուք համանախագահ տվող լրացումիջոցներ եք սովորաբար հարցազրույց տալիս։ Ինչ այդքան է լավ չէ։ Դրա համար պարոն Քոչյան, հիմա առի թե ձեզ մի քանի հարց ուղղելու։ Դուք երեք ասում եք, որ գալիս եք իշխանության, ոչ թե գալու եք կամ մտադրություն ունեք։ Որ ինչով որ դեր այդ վստահությունը ինչով է պայմանավորված որ դալի դեպի քաղաքական իշխանը դոկտորը իսկապես է դալի իտան դիցին դամար այդ հատ ինչպես է բայց մենք չենք ուզում դեր նյարդերը սկսել ուղղակի հարց ենք ուզում Կներեք, թույլ տվեք ընտանիքիս միանալ։ Լավ, տղերք, բացեք, փակեք։